Երբ քեզ դիմավորում էի, տեսար, որ գործընկերներս fast food արագ սնունդ են ուտում ու ասացիր դուք շուտ եք ծերանալու, ինչու։ Տեսեք, նախ fast food-ն էլ իր տարատեսակներ ունի, սա եւս շատ կարեւոր է եւ ամենակարևորը, որ բոլորս պիտի իմանանք, դա օրգանիզմի ծերացման պատճառներից մեկն է, որը պայմանավորված է սննդակարգով եւ հատկապես ազատ ռադիկալների դերը, որովհետեւ հիմա ժամանակակից աշխարհում գրեթե բոլոր երկրներում սա շատ կարևոր նշանակություն է ձեռք բերել, այսինքն որքան ուտելիքը ազատ ռադիկալներով հարուստ է, իսկ ազատ ռադիկալները առաջանում են հատկապես բարձր ջերմային մշակում անցնելուց, ճարպերի, այսինքն ֆրիցյուրներ, տապականեր, որը ցավոք սրտի գիտեք շատ երկրներում դառնում է շատ տարածված, ֆրիցյուրների կիրառությունը, հա, մարդիկ շատ սիրում են այդ ֆրիցյուրներում պատրաստվող ոչ միայն կարտոֆիլը, այլ ծովամթերք, ձուկ, հա, տարբեր ինչ որ պանային գնդիկներ եւ բոլոր այս ուտելիքները ցավոք սրտի պարունակում են մեծ քանակությամբ ազատ ռադիկալներ եւ ազատ ռադիկալները նպաստում են մեր օրգանիզմի ծերացմանը։ Դրան հակառակ, որքան ուտելիքը հարուստ է հակաօքսիդանտներով, այս հակաօքսիդանտները կարողանում են հեռացնել, այսինքն այստեղ էլ շատ կարևոր է, որ մեր սննդակարգում մենք հավասարակշռություն պահպանենք, որովհետև օրինակ միրգը, հատկապես մրգերը, բանջարեղենը, որոնք հարուստ են վիտամիններով, կենսաբանական ակտիվ նյութերով եւ օրինակ հակաօքսիդանտային ակտիվություն ունեն, նրանք ի վիճակի են դուրս բերել օրգանիզմից։ Հիմա ինչու եմ սա ասում, որտեվ եթե դուք մի քիչ վատ եք սնվում, բայց հետը նաև օգտագործում եք այն օգտակար բաղադրիչները, դուք ռիսկը մեղմում եք։ Բայց եթե դուք օգտագործում եք օրինակի համար այդ կարտոֆիլի ֆրին, բայց հետը միրգ չեք օգտագործում, ուրեմն դուք ստանում եք ազատ ռադիկալը, բայց հակաօքսիդանտը, որը որ կարող է մեղմել ազդեցությունը, ձեր սննդակարգում չկա։